Մեզ ասում են համագործակցել, գլուխները պատով են տալիս այս բան ասողները, ներողություն։ Ինձ կամ իմ թիմին, որի դագաղներն են հանելու սև լենտերը, որի ազգի մեծ մասը ինչ ասես մերժել է, նրանք են ասում, ովքեր Նիկոլի աջ ու ձախ կողմերը կամ ծվարել էին, կամ ծափահարում էին, մեզ ասում են մենք համագործակցում ենք, բա իրանք ինչ են արել։ Գիտեք, հանրապետականին հազար մի մեղք կարելի է դնել, էլի, լիքը բանում կարելի է մեղադրել, բայց ասել համագործակցում ենք, դա Դե համագործակցել ասելով զուտ այնքանով, որ իրանց ձեռք ա տալիս, որ ընդդիմություն լինի նախկին իշխանությունների ներկայացուցիչները։ Ո՞ւմ ա ձեռք տալիս։ Իշխանությանը։ Եղբայր, ես 18 թվից դեռ Նիկոլը վարչապետ չէր դարձել, ես իմ ընկերների հետ պայքարել եմ։ Կրկնում եմ, դրա համար իմ ընտանիքը հոգեբանական տեռորի ա ենթարկվել, հոգեբանական բռնության ա ենթարկվել, իմ ընտանիքը, իմ ծնողը, իմ կինը, իմ երեխաները, իմ ընկերների երեխաները, իմ նախագահան, իմ ընկերները քրեական գործերի տակ են ընկել, բռնվել են, դուրս են եկել, ես էլ եմ բռնվել, պարզ կարճ երկու օրով։ Իրանք ո՞ւր էին։ Փողոցներ ենք փակել, ամիսներով տուն չեն գնացել, եւ հայրենիքի փրկության շարժման ժամանակ, եւ դիմադրության շարժման ժամանակ, եւ սրբազան շարժման ժամանակ, եւ կոմիտեի, ես դրանց չեմ տեսել։ Բա թող գային փրկեն մեր ազգը Նիկոլից։ Երբ որ մենք փողոցներում պայքարում էինք ձմեռը, -20-ի տակ, այդ ասողներն ո՞ւր էին։ Տարբեր կենտրոններից խաբարի էին սպասում։ Կառավարության շենքում էին։ Չգիտեմ որտեղ էին, բայց հաստատ իմ հետ չէին պայքարում ու իմ ընկերների հետ։ Ու իմ կրտսեր, երբ որ Հանրապետական կուսակցության երիտասարդական կառույցի քո տարիքի տղեկը կրակի տակ հունիսի 12-ին Բաղրամյան պողոտայում կրակն իրanց վրա են վերցնում։ Այդ ասողներն ո՞ւր էին։ Դες բարոյական չի, չէ՞։ Ես թույլ չեմ տա որևէ մեկը իմ ընկերներին, իմ կրտսեր ընկերներին, հանրապետական, իմ նախագահին անվանարկի մի հատ էլ անուն դնի, լավ չեք պայքարում, սենց պայքարեք։ Այդ ասողները ո՞ւր են եղել, Համլետ ջան։ Ես պալատքում եղել եմ, գաղութում եղել եմ, փողոցում եղել եմ, ոստիկանության կողմից բռնվել եմ, Աշոտյան Արմենը 2 տարի նստել է, 2 տարի 1 ամիս, Մամիկոնը 2 տարի 7 ամիս, մեր Գերիղ Դանիելյանը, մեր տղեկը, մեր Ժորան երիտասարդ, 2 ամիս նստել է։ Հարյուրավոր հանրապետականների վրա քրեական գործեր են հարուցել։ Մենք ամիսներով տաներս չենք տեսել։ Ամբողջ ընտանիքներով հանրապետականները մեծ ու փոքր չի եղել։ Պայքարել ենք։ Իրանք ո՞ւր են եղել։ Իրանք չեն եղել։